պատվողականության շատ զզվելի հոտ է գալիս։ Նրանք շատ լավ գիտակցում են, որ նրանք այնպիսի կարմիր գծեր են անցել, որոնց համար ներումբեկում չի լինելու։ Մինչև մեզանից չվախենան այս տարածաշրջանում, մենք խաղաղություն չենք ունենալու։ Ես պատրաստ եմ նույնիսկ այդ նույն Քիմ Չեն Ունի հետ գնամ երկխոսության, եթե իմանամ, որ մեր երկիրը կունենա միջուկային զենք։ ԱԺԲ-ն ես առհասարակ այդ խմբավորմանը, գիտեք, ես ասել եմ, ես իրենց համարում եմ ահաբեկչական հիմքի վրա ստեղծված խմբավորում, որը ակնհայտորեն գործում է երկրորդ պետության շահերում։ Բարեցի Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք մեկ առողջություն կոալիցիայի ղեկավար Գրիգոր Գրիգորյանի, շնորհակալություն պարոն Գրիգորյան հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքին։ Պարոն Գրիգորյան, երեք համացանցը ոգևորված ուրախությամբ արձանագրում էր, որ Ֆրանսիայի Սենատը ընդունեց բանաձև Արցախը ճանաչելու հետ կապված նման, այսպես ասած, նախաձեռնությամբ նրանք երկու տարի առաջ էին հանդես եկել եւ ընդունել էլի ինչ որ հավելյալ, որ նպատակահարմար են գտնում, որ այդպես լինի։ Հիմա ինչ արդյունքներ կարող ենք ակնկալել այս բանաձևից։ Գիտեք, անկախ նրանից, թե ինչ արդյունքներ կլինեն, ես համարում եմ, որ դա դրական նախաձեռնություն է Ֆրանսիայի Սենատի կողմից, անկախ այն նպատակներից կամ այն թիրախներից, որոնք դրա հիմքում ընկած են, հա, որովհետև մենք արդեն տարիների ընթացքում մենք համոզվել ենք, որ գոնե վերբալ մակարդակի վրա Ֆրանսիայի կառավարությունը, անկախ նրանից, թե որ կառավարություններ իր աջակցություններ հայտնում հայերին, եւ նաեւ չեմ կարող չնշել, որ Ֆրանսիայի Սենատում կան հայ ժողովրդի լավ բարեկամներ, նույն Բուայեն եւ մի շարք այլ սենատի անդամներ, որոնք տարիներ շարունակ բացի բաց իրենց աջակցությունն են հայտնել հայերին, Արցախին, եւ բարձրաձայնել են խնդիրներ, երեկել նաեւ այդ սենատի ելույթների ժամանակ հնչեցին բավականին կոշտ գնահատականներ այդ սենատորների կողմից, մասնավորապես այդ մեր հարևան չարորակ պետական նորագույացության ագրեսիայի հանցագործությունների վերաբերյալ, դատապարտման կոչեր էին հնչում եւ այլն եւ այլն։ Բայց այնուամենայնիվ պետք է նաեւ նշեմ, որ հայտարարություններով շատ բան չես կարող փոխել, եւ այսօր մենք ունենք մի իրավիճակ, որ նույնիսկ եթե իհարկե մենք շատ շնորհակալ կլինենք, եւ մենք շնորհակալ ենք, ինձ թվում է բոլոր հայերը շնորհակալ են Ֆրանսիայի Սենատին նրա համար, որ նա այն դրական նախաձեռնության համար, ընդունված որոշման համար, բայց մենք պետք է նաև իրատեսը լինենք եւ հասկանանք, որ այս աշխարհակաղակական փոփոխությունների պայմաններում շատ հնարավոր է, որ ցանկացած նման նախաձեռնություն ունենա նաև թաքնված խորքային նպատակներ։ Մեր համար դա դրական է այն պարզ պատճառով, որ կոչեր են հնչել դատապարտել ագրեսոր օկուպանտ Ադրբեջանին եւ նաեւ ճանաչել Արցախի Հանրապետությունը, ասեմ, որ նման կոչել է հնչել սենատորներից մեկի կողմից, բայց այստեղ կա նաեւ որոշակի սուբյեկտիվ երանգներ, հա, ասեմ, որը մասնավորապես առաջին հերթին երբեք աշխարում, ու որքանով իմ վերլուծությունն է թույլ տալիս ինձ դատել, իրավունքի ուժը չի ունեցել այն կշիռը գերհզոր պետությունների մոտ, որը ունի ուժի իրավունքը, եւ հիմնականում դոմինանտ է միշտ ուժի իրավունքը։ Նույն վերցնենք 90-ականներին Յուգոսլավիայի մասնատումը, ռմբակոծումը եւ մասնատումը, վերցնենք Իրաքի ռմբակոծումը, եւ կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել նախորդ դարում, դրանից շատ առաջ։ Այսինքն, որոշ պետություններ ակնհայտորեն շարժվում են այն սկզբունքով, որ այն, ինչ կարելի է աստվածներին, չի կարելի ցլերին, հա, իրենց կարելի է, մնացածին չի կարելի։
Եվ այդ իսկ պատճառով ես գտնում եմ, որ նման հայտարարությունները կարող են երկակի դեր խաղալ, առաջի հերթին ինձ թվում է դա պատասխանն էր այն ագրեսիվ ռետորաբանության, որը մեր հարևան չարորակ պետական այդ նորագույացության առաջնորդը նոյեմբերի 8-ին հնչեցնում էր, երկրորդը դրանք կարող են ուղված լինել նաև ներքին լսարանին, գիտեք, որ մենք ունենք Ֆրանսիայում բավականին մեծ հայ համայնք, որը իր լավագույնն է անում և մեծ ուժեր է գործադրում, որպեսզի օգնի հայրենակիցներին։ Եվ երրորդը կրկին ստեղ առաջ է գալիս ռուս խաղաղապահների խնդիրը, որ մենք այսօր գոնե տեսնում ենք, որ արդեն խնդրին խառնվել է Եվրոմիությունը և որոշ մարդկանց թեթև ձեռքով Եվրոմիությունը դարձավ այս հակամարտության բանակցող մաս և կարգավորող, հա, միջնորդ դարձավ, հաշվի առնելով նաև դրա նախագահի Ժան Միշելի դերակատարությունը, հա, նաև Ֆրանսիայից է միջելոց։ Ինձ թվում է, որ այստեղ ավելի խորքային խնդիրներ կան։ Եվ երրորդը, որը իմ համար սուբյեկտիվ է, եւս համարում եմ սուբյեկտիվ, դա այն է, որ Ֆրանսիայի Սենատում կոչ արվեց ճանաչել Արցախը դեֆակտո սահմաններում, այնինչ Արցախի դե յուրե սահմանները համրագրված են Արցախի Հանրապետության սահմանադրության մեջ, և ես գտնում եմ, որ անթույլատրելի է մեր հայրենիքը, մեր պատմական հայրենիքը, մեր հողը, հայկական հողը պարզապես դարձնել սակարկումների առարկա եվրոպեական քաղաքական շահերի համար, պարզապես հրաժարվել պատմական հողից։ Ես գտնում եմ նաև, որ մենք պետք է ամեն ինչ անենք, ես չգիտեմ սա ինչպես կդիտվի, բայց ես և ոնց ինչպիսի գնահատական կտրվի, բայց նույնիսկ իրատեսական անկյունից նայելով մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հզորացնենք մեր բանակը առաջին հերթին և ուժով, ուժի իրավունքով ետ բերենք և ազատագրենք օկուպացված տարածքները։ Արցախի սահմանները ամրագրված են Արցախի սահմանադրության մեջ, և դրանք սակարկման ենթակա չեն։ Կարող է շատ մարդիկ դա դիտեն ոչ իրատեսական և այլն, դա ես, երբ որ մարդիկ ասում են ոչ իրատեսական, իդեք ես պարզապես այս առիթից օգտվելով պետք է մի բան ասեմ, նրանք կամա թե ակամա հետևում են ՀՀ առաջին նախագահի տխրահարչակ ելույթին 2017 թվականի, թե աշխարհը թույլ չի տա և այլն և այլն։ Գիտեք, մենք պետք է ունենանք հայկական երազ, այդ հայկական երազն է։ Դուք հասկանում եք, եթե մենք այդ ուղությամբ չշարժվենք, հրաժարվենք Արցախից, հրաժարվենք արևմտյան, ամեն ինչից հրաժարվենք, հա, դա ճանապարհ է դեպի անդունդ, դեպի ոչինչ, դեպի ոչնչացում։ Եթե երազներից վերադառնանք իրականությանը, հա, պաշտպանության բանակը ըստ էության կազմալուծվելու, քայքայելու գործընթաց է իրականացվում, դա պահանջում է Ալիևը հենց նույն նոյեմբերի 9-ին իր հայտարարության մեջ, դրան դեմ չէ նաև Հայաստանի իշխանությունը փաստացի։ Ինչպես եք այս իրավիճակում դուք տեսնում այդ ուժեղանալու, հզորանալու տարբերակը։ Դե գիտեք, ով ինչ պահանջում է, դա ես չեմ մեկնաբանի, որովհետև այսօր մենք ցավոք սրտի երկրի ղեկին կանգնած են էակների մի խմբավորում, բերվել է իշխանության որոշակի էակների կողմից, բերվել է մի այլ իրենցից ավելի անսկզբունքային և անհայրենիք էակների խմբավորում, որը փաստացի մեր գոյաբանական թշնամու հետ, ռուսը, այսպես ռուսային արտահայտություն կա, իգրավ չիտիրի ռուկի, հա, նրանք միասին արդեն ակնհայտ է, որ համագործակցությամբ աշխատում են, և նույնիսկ նրանց հայտարարությունները, եթե դուք ուսումնասիրեք, կտեսնեք, որ այստեղ կոմպլեմենտարություն գոյություն ունի, հա։ Բայց այս վերջին ասուլիսի ժամանակ Նիկոլ Փաշինյանը գլխի ընկել, որ մեզ ուզում են ցեղասպանել, այդ մասին ասաց։ Դուք հիմա լուրջ եք դա ասում, այսինքն Նիկոլ Փաշինյանին է մեջ վերում։
Գիտեք, շատ մարդկանց մոտ գլուխը դա պարզապես ընդամենը օրգան է, մարմնի մաս է, բայց ձեր նշած էակի վերաբերյալ ես չեմ կարող ասել, որ նա գլխի ենք է, որովհետև իմ խորին համոզմամբ նա շատ լավ գիտակցում էր, նա շատ լավ գիտեր, նաև նա շատ լավ գիտի, թե ինչ է անում։ Այսինքն, պնդել հիմա, որ նա գլխի է ընկել, թե մեր գոյաբանական թշնամին պատրաստվում է մեզ ցեղասպանել, դա կարող է նման բան պնդել միայն նաիվ մարդը, որովհետև 44-օրյա պատերազմի ընթացքում դրանից շատ ավելի վաղ շրջանում բազմաթիվ փաստեր և ապացույցներ են եղել և մեր թշնամիները չեն թաքցրել, որ նրանք պատրաստվում են ոչնչացնել մեր ժողովուրդը, եթե դուք հետևեք 2016-17 թվականի Թուրքիայի Էրդողանի ելույթներին, նա մի ելույթի ժամանակ շատ ահասարսուր, կարելի ասել, արտահայտություն արեց, ես հիմա չեմ կարող մտաբերեմ թուրքերեն թարգմանությունը, բայց ես նայեցի, որ այդ ելույթում ու մեկնաբանված էր, թե ինչ է նշանակում այդ խոսքը, դա նշանակում էր սրի ծայրին մնացածները, մենք պետք է թափ տանք նրանց, մեր սրի ծայրից, հա, դա խոսքը գնում էր հայերի մասին, այսինքն այդ կեղծ խաղաղության օրակարգ եւ այլն դա բոլորովին չի համապատասխանում իրականությանը եւ կարող է ընդունելի լինել երկու տեսակի մարդկանց համար. անմեղսունակ նաիվ կամ նաիվ անմեղսունակ եւ այն մարդկանց համար, էակների համար այս դեպքում, որոնց համար հայրենիքը գոյություն չունի եւ կանչ է մի խումբ կամ մարդկանց, որը զբաղվում է առևտրով և հայտարարում է, որ առևտուրը հայրենիք չունի։ Դա այն մարդիկ են, որ օրինակ կոշիկներ են ներկրում Թուրքիայից, ներդիրը հայկական դրոշի գույներով եւ այլն կամ հայկական խաչը կոշիկի ներքնամասում, հա, դաչված եւ այլն։ Նման մարդկանց համար միգուցե դա ընդունելի լինի, բայց ես համարում եմ, որ հայերի համար նման մոտեցում ընդունելի լինել չի կարող եւ առաջին հերթին մենք պետք է շատ հետևողական լինենք։ Հետևողականությունը ստե շատ կարեւոր է այս հարցում, սկսած հայոց մեծ եղեռնի, հայոց ցեղասպանության հարցից, վերջացած մեր պահանջատիրության հարցով, այսինքն մենք ինչպես սովետական միության ժամանակ չճանաչվեց Թուրքիայի հետ սահմանը, մենք այդ հարցը պետք է բաց պահենք եւ մենք պետք է նաեւ պնդենք, որ եւ դա այդպես է, որ Արցախը այսօր օկուպացված է, Արցախը օկուպացված է եւ դրանում ոչ մի ոչ իրատեսական բան ես չեմ տեսնում։ Երբ որ մարդիկ ինձ ասում են, գիտեք, եկեք իրատեսական եղեք, դրանից պարտվողականության շատ զզվելի հոտ է գալիս, այսինքն ռոպեական քաղաքական դիվիդենդների կամ ինչ-որ որոշակի շահերի, խմբակային կամ անձնական հետապնդելով հրաժարվել այն հողից, որը ազատագրվել է մեր պապերի, հայրերի, եղբայրների արունով։ Բայց այդ ձեր ասացները այսօր օրակարգում չկա։ Անբարոյական է։ Հիմա խաղաղության օրակարգն է, այսպես ասած, ակտուալ պարոն Գրիգորյան։ Եվ Ալիևի, այսպես ասած, նոր սփռնալիքների փաթեթին նոյեմբերի 9-ի, որը հնչեցրեց, դրան չարտագանքեց ոչ իշխանությունը, ոչ բանակը, ոչ երկրապահը։ Գիտեք, այդ փաթեթի, այդ ձեր ասած խաղաղության օրակարգը մենք երեկ լսեցինք նորից հարցակման տեսքով, շատ լավ արտահայտիչ էր, հա, ինչ է ասել, թե խաղաղության օրակարգ, դա իմ համար չէ, դա նրանց համար, ով դեռ այնքան նաիվ է, որ փորձում է ինչ-որ դրական երանգներ գտնել այս ամենի մեջ, երեկ կոնկրետ ապացույց եղավ կրկին հարցակում։ Երկրորդը, երբ որ դուք ասում եք չարտագանքեցին եւ այլն, ես բազմիցս ասել եմ, որ եւ հորդորել եմ եւ կոչ եմ արել,
մեր բանակայիններին, եթե մենք դեռևս ունենք սպաներ, ապա նրանք պետք է վճռական քայլերի գնան։ Նրանք պետք է տեր կանեն այս երկրին եւ մենք մեր կողմից ամեն ինչով նրանց կաջակցենք, ոչ միայն զինվորականները, այլ նաեւ կամավորական ռազմիկները։ Նրանք են այս հողը պահում, նրանք են այս հողը իրանց արունով ազատագրել եւ նրանք են այս հողը պաշտպանել։ Ես հասկանում եմ, որ այսօր ցավոք իշխանապողությունից հետո երկրում կարող է գրեթե գեներալ չմնա, որովհետեւ դրանց մեծամասնության ուսադիրները մեղմ ասած վերանայման դրանց առհասարակ նրանց կարգավիճակը բանակում վերանայման ենթակա է լինելու, եթե չասեմ շատ ավելին, բայց ես գտնում եմ, որ մենք դեռևս ունենք գեներալներ, իրական գեներալներ, որոնք կարող են առաջնորդել, կարող են ղեկավարել բանակը եւ կարող են հայ ժողովրդին հաղթանակներ պարգևել։ Ինչ վերաբերում է երկրապային, ես ձեզ ասեմ, որ կոնկրետ իմ համար այդ կառույցը վաղուց դադարեցրել է իր գոյությունը, եթե դուք անունն եք արտաբերում, դա իմ ոչինչ ինձ չի ասում, որտեղ երկրապահ հենց անվան մեջ թաքնված է խոր իմաստ երկիր պահողներ։ Այսօր երկիրը հանձնում են հայրենադավերը մեր գոյաբանական թշնամուն, եւ եթե երկրում լիներ երկրապահ, ինձ թվում է այդ նույնիսկ 2-3 օր հայրենադավերը չէին շարունակի իշխանության մնալ։ Նույնը վերաբերվում է շատ այլ կառույցների, որոնք երթումներ են, երթում են տվել եւ այլն, եւ այլն, հասկանում եք, երբ որ երթում են տալի, ինչ որ երթումը, դա երթում հասկացողությունը, դա շատ խորը իմաստ ունի։ Մարդիկ, օրինակ մենք տղաներ ունենք, այսօր գայնած են, ասենք, X դիրքերում, եւ ես գիտեմ, ասենք, նրանք երթում են տվել, որ նրանք ետ չեն գնալու, եւ նաեւ ասել են, եթե ստեղով անցնեն, մեր դիերի վրայով են անցնելու, նրանք չեն գնալու ետ, անկախ ամեն ինչից, դա է երթումը, նրանք պատրաստ են իրենց կյանքը զոհաբերել, իսկ ուղղակի երթվել եւ շարունակել հանդուրժել այս խայտառակությունը, այս ինքնա ոչնչացման տանող քաղաքականությունը, դա ես գտնում եմ անթույլատրելի։ Դուք անդրադարձակ սահմանում, հա, տեղ ունեցող միջադեպերին այս ընթացքում, դրա համար Եվրամիությունից դիտորդներ բերեցին, տեղակայեցին, իրենք ասելիք չունեն, որովհետև ձեն ծպտումները չի լսվում։ Գիտեք, մենք այսօր չպետք է, ու կարող է ունենան, կարող է չունենան, բայց ինչպես ասեց այս վերջերս Բալիում տեղի ունեցած մեծ այդ G20-ից այդ մեծ ոնց գավաթաժողովին, հա, Լավրովը մի հատ լավ արտահայտություն արեց, Ռուսաստանի ագնախ ղեկավար ասեց, դուշա ես պատյոմքի էլ, այսինքն երբեք դու չգիտես նրանք ինչ հայտարարություն կանեն, երբ կանեն թե չեն անի, առհասարակ ինչ ձևակերպում կտան, հա, այդ հայտարարության առհասարակ, եւ առհասարակ ես գտնում եմ, որ այսօր մենք այն վիճակում չենք, որ առաջնորդվենք օտար երկրների հայտարարություններով։ Մեզ այսօր առաջին ինչ պետք է, մենք պետք է մաքրենք երկիրը հայրենադավերից, իշխանության ղեկից հեռացնենք հայրենադավերին, շատ արագ տեմպերով վերականգնման աշխատանքներ տանենք, խնդրենք մեր դաշնակիցներին նրանց աջակցությունը, մասնավորապես ասենք Պարսկաստանի, Ռուսաստանի, որպեսզի նրանք այդ անձրևանոցը բացեն որոշակի ժամանակ, որը մեզ թույլ կտա, մեզ ժամանակ է պետք, որպեսզի մեր վիրավոր զինուժը ապաքինվի, վերազինվի, շատ կարևոր է հոգեբանական աշխատանք պետք է տարվի մեր զինվորականների հետ, ու մենք, ես համոզված եմ, որ մենք
մեր պատասխանը չենք տալու հայտարարության տեսքով, մենք մեր պատասխանը պետք է տանք մարտի դաշտում։ Գիտեք, այդ Անդրեյ Վանոցի հետ կապված լայն քննարկվեց, որ Վլադիմիր Պուտինի Անդրեյ Վանոցի տակ Նիկոլ Փաշինյանն է։ Գիտեք, ես չեմ բացառում, քաղաքականության մեջ պատահականություններ չեն լինում եւ ամեն ինչ ինչ որ եթե վերածենք սիմվոլիզմի, դա կարող է ունենալ այդ նշանակությունը եւ մեկնաբանությունները իրոք կարող են ինչ որտեղ կարող են նաեւ խոսել որոշակի քայլերից կամ պայմանավորվածություններից, բայց եթե նույնիսկ այդպես է, ապա ինձ թվում է, որ այդ պետք է ուշադիր տեսնել, հա, Վլադիմիր Պուտինի կարծես թե մեկ ձեռը գրպանում էր, մյուս ձեռով նա պահում էր Անդրեյ Վանոցը, ես չգիտեմ, իսկ որտեղ էին մեր կառավարության այսօրվա փաստացի ղեկավարի պաշտոնը զբաղեցնողի ձեռքերը, միապետ էլ պետք է նայել, միգուցե նրա ձեռը մի դանակ կա, որը նա փորձում է այդ Անդրեյ Վանոցը պահողի մեջքին խրել, ես չեմ բացառում, եթե այդպես նայենք, հա, որովհետև այսօր մենք ակնհայտ է, որ իշխանությունը Հայաստանում բռնազավթած խմբավորում է, բացեի բաց աջակցում է այն ուժերին, որոնց համար գերխնդիր է ռուսական զինուժը տարածաշրջանից հանել։ Այն դեպքում, երբ որ այսօր Արցախի Հանրապետության բնակչության փաստացի անվտանգությունը ապահովում են ռուս խաղաղապահները, եւ Նիկոլ Փաշինյանը շատ անկեղծ ասաց, որ ինքն էլ է կողմ, որ անժամկետ մնան ռուս խաղաղապահները։ Ձեր ասացի մեջ ես անդրամաբանական հակասություններ եմ տեսնում։ Ուրեմն իմ համար, ինձ թվում է, բոլոր ողջամիտ հայերի համար Նիկոլ Փաշինյան ու անկեղծություն բառերը, դրանք իրեր միասին նրանք հակացուցված են, այսինքն այդ երկու, այսպես ասենք, բառերը իրար հետ օգտագործել պարզապես չի կարելի, որտեղ դա մեղմասած քմծիծաղ կարող է առաջացնել մարդկանց մոտ, հասկանում եք, մեր մոտ ցավոք, մեր դիվանագիտությունը վերածվել է այ թերթի խմբագրության կամ վարձու ինչ որ լրագրողի քայլերի, հա, որ այստեղ մի բան է ասում, հետո փորձում է տակից դուրս գալ, գնում է այնտեղ մի ուրիշ բան է ասում, փորձում է տակից դուրս գալ, մի բան տպագրում է, հետո գումար է պահանջում, հետո հերքում է, ուրիշին մասին է տպագրում, գումար է պահանջում, հերքում է, հասկանում եք, այդ ձեռագրին է շատ նման, եւ ըստ երևույթին այս հանրենադավ խմբավորման պարագլուխը իր լրագրողական գործունեության այդ պրակտիկաները բերեց եւ դարձրեց մեր արտաքին եւ ներքին քաղաքականության գործելաոչ։ Մենք այսօր դա տեսնում ենք եւ արդեն մեզ լուրջ չեն վերաբերվում նույնիսկ նրանք, այն մեր գործընկերները, որոնք ժամանակին շատ սխալներ էին տեսնում կամ բայց շատ սխալների վրա աչք էին փակում, բայց սա արդեն մենք դուրս ենք եկել մի նոր մակարդակի վրա, երբ որ մեզ պարզապես լուրջ չեն ընդունում, դրանից վատ բան չկա, մեզ երբ որ մեկին լուրջ չեն ընդունում, մենք արդեն սուբյեկտից վաղուց դարել ենք օբյեկտ, բայց հիմա արդեն նույնիսկ մեր հայտարարությունները, հրապարակային հայտարարությունները որևից է միտեղ, որևից է մեր գործընկեր լուրջ չի ընդունում։ Մի հարցում բավական հետևողական է, Նիկոլ Փաշինյանը էլի վերջին իր հարցազրույցի ժամանակ հայտարարեց, որ ասում է Հայաստանն էլ է ընդունել, որ Արցախը Ադրբեջանի մաս է, ի վերջո եկեք ընդունենք, անկեղծ լինենք, այս լինենք, այն լինենք։ Հայաստանը երբեք նման բան չի ընդունել, դա ինչպես կասեր դասական մի հայրենադավ ստախոս, լկտի սուտ է, դա լկտի սուտ է, Հայաստանը երբեք նման բան չի ընդունել։ Ավելին ասեմ, եթե որ դուք խոսում եք հետևողականությունից, կա ընդամենը մեկ բան, որում այս հայրենադավերը եւ իրենց պարագլուխը հետևողական են, դա հայկական պետականության ապամոնտաժումն է, դա հայկական շահերի դեմ
գնալն է հոգուտ հայերի գոյաբանական թշնամիների այդ երկու հարցերում նրանք հետևողական են մնացած բոլոր հարցերում եթե դուք հետևեք նրանց հրապարակային գործունեությանը հրապարակային հայտարարությունների նրանք որևիցե արդեն նույնիսկ մեկնաբանման ենթակա չէ որովհետև դրամա գծորեն հակասող հայտարարություններ են անում, հետո փորձում են տակից դուրս գալ, հետո փորձում են ինչ-որ մի տխուր ժպիտ առաջացնող հիմնավորումներ բերել։ Այնտեղ կան նաև ինչ-որ օդիոս հայրենադավեր, որոնց բարբաջանքը նույնիսկ դուք հասկանում եք, երբ որ օրինակ ամենավերջի օրինակներից բերեմ, հա, երբ որ ասում են, ինչ կասեք, օրինակ դրանցից մեկին, ասում են, ինչ կասեք Զատուլինին, որ արգել են մուտքը Հայաստան, ժպտալով ասում է, այ, տեսնում եք, մենք Ադրբեջանի հետ համագործակցության եզրեր քթանք ու փախնում է Աժե դալիջ. Հասկանում եք, նման էակները, ես զարմանում եմ պարզապես, ոնց կարող էր մեր ժողովուրդը թույլ տալ, որ նման էակները մտնեն ազգային ժողով և գրեն օրենքներ կամ հաստատեն դակեն այն անթույլատրելի իրավական ակտերը, որով այսօր հայրենադավերը փորձում են ամեն տեսակի իշխանության ղեկը արդեն ջարդ է, փշր է, հարմարեցնում են իրենց, որովհետև նրանք շատ լավ հասկանում են, որ իրենց անվտանգությունը այսօր ուղղակի կապված է նրանց աթոռի հետ։ Նրանք շատ լավ գիտակցում են, որ նրանք այնպիսի կարմիր գծեր են անցել, որոնց համար ներում բեկում չի լինելու։ Պարոն Գրիգորյան, ինչպես եք տեսնում այդ գործընթացի կասեցումը, որտեղ մենք գիտենք, որ դուք օրեր առաջ հայտարարեցիք, որ շարժում եք, հա, ձևավորում քաղաքական և առաջին հերթին այդ ձեր նպատակներից շեշտել եք, որ լինելու է իշխանափոխությունը։ Այո, ճիշտ եք, հարգելի հրանտ, ես ու իմ համախոհ գործընկեր Ստեփան Հասանջալալյանը նախաձեռնել ենք այդ շարժումը և մենք դա հասցնելու ենք իր դրամաբանական ավարտին առաջ Աստված։ Ձեր երկրորդ հարցը ինչպես բոլոր հասանելի ճանապարներով, Հրանտ ջան, որովհետև այսօր մենք ցավոք հայտնվել ենք մի վիճակում, երբ որ մեր ժողովրդի մի ստվար զանգված կրկին այս վերջի օրերին, գոնե երեկվանից հետո կրկին խորը հիասթափություն ապրեց, երբ որ իրենց ընդդիմադիր հրճակած ուժերը վերադարձան խորհրդարան, դա մի անձամբ ես մինչև վերջի պահը հույս ունեի և հավատում եմ, որ նրանք այդ բանը չեն անի, բայց հասկացի եղավ այն, ինչ եղավ և հետևելով տրամադրություններին թե համացանցում, թե առհասարակ, հա, ես տեսնում եմ, որ շատ խորը հիասթափություն են ապրել, նույնիսկ նրանք, ով ատամներով, բարի բուն իմաստով ատամներով փորձում էր նրանց պաշտպանել և բոլոր նրանց բաց թողումներին և անդրամաբանական, եթե այլ բան չասեմ, քայլերին փորձում էր հիմնավորում գտնել, այսօր այդ հատվածը մեր ժողովրդի խորը հիասթափության մեջ է։ Բայց իրենք էլ են նույնն ասում, ինչ դուք, հա, ասում են բոլոր հնարավոր միջոցներով պայքարելու ենք, ազգային ժողովով ենք պայքարելու, փողոցով ենք պայքարելու։ Դեք ասելը մեկ բան է, անելը այլ բան է։ Նրանք ունեին բազմաթիվ հնարավորություններ, գոնե այս վերջի ամիսների ընթացքում մի ստվար զանգված բազմաթիվ մեր հայրենակիցներ ազնիվ մահումներով դուրս էին եկել փողոց, վճռական տրամադրված։ Այդ հնարավորությունները տրվել են, բազմաթիվ անգամ են տրվել, տասնյակ հազարավոր մարդիկ դուրս են եկել փողոց, տասնյակ հազարավոր, այսինքն այսօր խոսել նրա մասին, որ այդ հնարավորությունը չի եղել և այլն, ես մեղմ ասած ոչ անկեղծ եմ համարում, եթե չասեմ, դա մանիպուլյացիա է և փորձ է արդարացնել սեփական ամուլությունը կամ չեմ ուզում այլ բան, այլ որակավորում տալ։ Ինչ վերաբերում է, ինձ չհաջողվեց, ձեզ հաջողվելու այդ ստվար զանգվածների փողոց անել։ Գիտեք, ամենացավալին գիտեք ինչն է այդ իրենց վերադառնալու մեջ,
ամենացավալին նա է, որ այ այդ հայրենադավերի խմբավորումից մի էակ կա, որը ամիսներ առաջ ասեց, խելոք կգան կնստեն ազգային ժողովում, խելոք կգան կնստեն։ Հասկանում եք, եթե նույնիսկ շատ ցանկություն կար գնալու, ահա որ շատ ցանկություն կար, եթե նույնիսկ սխմում էին հանգամանքները, միայն այդ արտահայտությունով արդեն բավարար էր նրա համար, որ այլ ուղիներ գտնել, որ լինել ավելի ռազմավարակ, մի այլ ռազմավարական կամ մարտավարական քայլ անել, որովհետև այդ էակի այդ բարբաջանքը և դե փաստացիորեն այդ էակը ճիշտ դուրս եկավ, իսկ մի ստվար զանգված մեր հայրենակիցների, որոնք ազնիվ մահումներով դուրս էին եկել փողոց, ստացավ, որ նրանք սխալվեցին։ Հիմա դուք հարցնում եք, ինչ ճանապարհով նրանք էլ են ասում, նրանք ինչ որ ասում, ես իրենց հաջողություն եմ ցանկանում ազգային ժողովում, իրենց աշխատանքում, ես չեմ ցանկություն չունեմ որևիցե մեկին վիրավորել, ես չեմ չարախնդում, հասկանում եք, դա իմ ցավն էլ է, ինչու ես կամ իմ համախոհները կամ իմ գործընկերները մենք չենք ուզի, որ նրանք հաջողեին, օր շուտ, ժամ շուտ, րոպե առաջ մենք պետք է երկիրը ազատենք այս հայրենադավերից, և եթե մեկին թվում է, որ մենք չարախնդում ենք կամ ուրախանում ենք, դա ամենևին էլ այդպես չէ, եթե մեկին այդպես թվում է, դա խոսում է իր անձնական զգացմունքների մասին, թե ինչպես նա կաներ, ավելին ասեմ, շատ բավականին երկար ժամանակ մենք աջակցել ենք այսպես կոչված ընդդիմությանը, մասնակցել ենք ցունցերի, երթելի, մեր ամեն ինչով փորձել ենք աջակցել, բայց եկավ մի պահ, երբ որ մենք հասկացանք և մենք զգացինք, որ ամեն ինչ այդպես պարզ չէ, ու ամեն ինչ այդպես արդար չէ, ինչպես ներկայացնում են։ Հիմա դուք ասում եք, ինչ ճանապարհով, եթե դուք ինձանից այսօր ցանկանում եք լսեք, որ ես այսպես կդնեմ և կասեմ, մենք ինչ ճանապարհով ենք անում, ինձ թվում է հարգելի հրան, դա իմ կողմից անզգուշ կլիներ, իսկ ես որքանով ձեզ ճանաչում եմ, գիտեմ, որ դուք սադրիչ լրագրող չեք, դրա համար ես կասեմ պարզապես բոլոր հասանելի ճանապարհներով, իհարկե առաջին հերթին մեր ասո օգնությամբ և օրհնությամբ և մեր ժողովրդի վստահության դեպքում, որովհետև եթե չլինի մեր ժողովրդի վստահությունը, որևիցե մի ուժ չի կարող ոչինչ անել, մեր կողմից կարող եմ ասել, մենք վճռականությունը, որ անհրաժեշտ է դրա համար ունենք, այդ կամքն էլ ունենք։ Չեք ասում ճանապարհային քարտեզը, ասեք գոնե թե ովքերով, հա, ի վերջո իշխանափոխություն իրականացնելն էլ ինքնանպատակ չէ, ով է գալու իշխանության այդ դեպքում, ում եք դուք առաջարկում և ովքեր են լինելու ձեր հարթակում։ Գիտեք, իհարկե իշխանափոխությունը չի կարող ինքնանպատակ լինել, մեր գերագույն և համար մեկ նպատակը դա արևելյան հայքի այն է, այսօրվա Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության դեյուրե սահմանների վերականգնումն է և մեր ժողովրդի հուսալի պաշտպան, մեր տարածքի, մեր Սուրբ Հողի, ջրի և օդի հուսալի պաշտպանությունը կազմակերպելն է։ Դուք հասկացեք, այդ բոլոր այդ լեզվաբանական հնարքները, հա, որ այ դիվանագիտություն և այլն, այո, դիվանագիտությունը իր դերն ունի, բայց դիվանագիտության համար ժամանակ կա, դու չես կարող դիվանագիտությամբ ետ բերել այն, ինչը բռի, կոպիտ, ագրեսիվ և ահագբեկիչ ուժով քեզնից կորզում են, երբ որ քո հետ դիվանագիտական երկխոսության մեջ չեն մտնում, կամ ցույց են տալի իբրև թե մտնում են, բայց բռի ուժով փորձում են օկուպացնել, պոկել, թալանել, սպանել, ոչնչացնել, նմանների հետ չեն խոսում դիվանագիտորեն, մենք պետք է խոսենք ուժի տեսանկյունից։ Հասկացեք, հարգելի հրանտ, մինչև մեզանից չվախենան այս տարածաշրջանում, մենք խաղաղություն չենք ունենալու, մեզանից պետք է վախենան, թող չսիրեն, թող ատեն, թող զզվեն, բայց պետք է վախենան, և դա ամենևին էլ չի նշանակում, այ տեսեք, մի սենց շատ են մեր մոտ տարբեր զանազան, զարմանազան իրենց քաղաքական գործիչ համարողներ, ասում քաղաքակիրթ աշխարհը, հա, մենք պետք է
Ասենք իզգոյի կարգավիճակ չունենանք եւ այլն։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, որ ես պատրաստ եմ նույնիսկ այդ նույն քինչն ունի հետ գնամ երկխոսության, եթե իմանամ, որ մեր երկիրը կունենա միջուկային զենք։ Թող մենք լինենք իզգոյ, բայց թող մեզնից վախենան։ Թող մենք լինենք իզգոյ, բայց թող մեր երեխաներին չսպանեն, մեր տարածքին վախենան, նույնիսկ մոտենան։ Ինչպես նրա, դուք գիտեք, այսօր այսպես կոչված ճակերտավոր քաղաքակիրթ աշխարհը, ում ցանկանում է հայտարարում է իզգոյ, Ռուսաստանը իզգոյ, նա իզգոյ, սա իզգոյ, ով իրենց կոպիտ ասած դուդուկի տակ չի պարում, պիտակավորում են որպես իզգոյ։ Բայց շատ դեպքերում, օրինակ տեսեք, մեր նույն հարևան պետականը չարորակ նորագույացությունը, ամբողջ այդ հանցագործությունները, որը այլ դեպքում, հա, օրինակ նույն ԵՄ-ն, մի վայնասուն կբարձանար, մարդկանց իրավունքներ եւ այլն, ԵՄ-ն գազի մատակարարման պայմանագիր է կապում Ադրբեջանի հետ, ողջունում է ԵՄ-ի նախագահան Ադրբեջանի կատակներով եւ այլն, ասածս այն կուսուցան է, որ մենք պետք է առաջին հերթին անենք այն, ինչ բխում է մեր շահերից, եւ նոր նայենք, թե ով ինչ կհայտարարի։ Ինչ վերաբերում է իշխանապողության, այո, մենք գնում ենք իշխանապողության, բայց իշխանապողությունը դա ընդամենը միջոց է լինելու։ Մենք գտնում ենք, որ այսօր Հայաստանը գտնվում է ռազմական դրության մեջ, թշնամին օկուպացրել է հայկական հողը, թշնամին սպառնում է հայ ազգին, թշնամին սպառնում է հայի ապագային, եւ մենք ունենք, այո, այդ հայկական երազը, եւ մենք այդ երազոշը մենք շարժվում ենք դեպի դա։ Պարտվողականությունը բացարձակապես տեղ չունի մեր մտածումներում։ Արցախի սահմանները պետք է վերականգնվեն այն սահմաններում, որոնք ամրագրված են Արցախի Հանրապետության սահմանադրությամբ։ Հայաստանի Հանրապետությունից դեռևս գոյություն ունեցող, դե յուրե միայն գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետության սահմաններից թշնամին պետք է դուրս շպրտվի։ Ավելին չասեմ։ Պարոն Գրիգորյան, երևի մի 195 նման նախաձեռնություն ու շարժում ու կազմակերպություն կա, ովքեր ասում են, որ պետք է, բայց արդյունքում, այսպես ասած, ինչ գործիքա կազմով, ինչպես անել, ռեսուրսները ինչպես մոբիլիզացնել, միևնույնն է չի ստացվում։ Մենք ունենք թիմ, հարգելի հարգելի։ Դուք ինչով եք տարբերվելու այդ մյուս նախաձեռնություններից, որ հայրենասիրության, այսպես ասած, խոսքերի պակաս իրենք էլ չունեն։ Բացարձակապես ես հայրենասիրությունը, ես նման, ինձ թվում է, նման ամպագորգոր ես հայտարարություններ երբեք չեմ արել։ Եվ նույնիսկ ես հիշում եմ մեր նախորդ հանդիպման ժամանակ դուք ասեցիք, որ ռևանշ լինելու է, թե չէ, ես ասեցի, որ ինչ որ լինելու է, եկեք լուր անենք, ինչ որ լինելու է, բայց ես նաև գտնում եմ, որ մենք էականորեն տարբերվելու ենք նրանով, որ մեր թմում ներգրաված են բարձրակարգ մասնագետներ, ոլորտային մասնագետներ, ոչ թե այսպես ասեմ, ոչ թե ուսանողական խորհրդների նախագաներ, որոնք, ասենք, ուսանողական խորհրդից միանգամից ցածր կատարեցին դեպի, ասենք, ազգային ժողովի պատգամավորի բազկաթոռ, հա, ոչ թե մարդիկ, որոնք պարզապես քայլել են եւ նրանց ամբողջ, կարելի ասել, կենսագրությունը սկսվում եւ վերջանում է քայլելով եւ հետո շարունակում է որպես պատգամավոր, ոչ թե, ասենք, լրագրողներ եւ այլն, որոնք օրինաստեղծ գործունեության հետ ինձ չի թվում, որ կապ ունեն, հա, տեսնում ենք նախկինում լրագրողը ինչ է անում մեր պետության հետ, այլ լինելու են պրոֆեսիոնալներ, լինելու են մարդիկ, ով ուղի ունի անցած, լինելու են մարդիկ, ով մինչ մեզ միանալը եւ մեր նախաձեռնությանը միանալը, նրանք եղել են կայացած մասնագետներ իրենց ոլորտում, եւ մենք պետք է, Սաղաթելյանն էլ էր ասում, 200 մասնագետներ ունենք, որոնք կներկայացնենք, այդպես էլ այդ 200-ի անունները մենք չլսեցինք, պարոն Գրիգորյան։ Ես ձերց կմնամ մեկնաբանել այնինչ նա ասել է, որովհետեւ դա ես առհասարակ անլուրջ եմ գտնում մեկնաբանել նրա հայտարարությունները այս պահին։ Ես պարզապես կասեմ մեկ բան։ Մեր թիմը որակական, ես չեմ տեսեք, չեմ ասում, հայրենասիրական եւ այլն, ոչ, որակական առումներով
տարբերվելու է, որովհետև մեր թիմում ներգրաված են լինելու եւ մենք արդեն ունենք այդ թիմը ձևավորված եւ մարդիկ դեռ միանում են մեզ բարձրակարգ մասնագետներ, ոլորտային մասնագետներ, էներգետիկան, ասենք գյուղատնտեսությունը, առողջապահությունը, բոլոր կենսական ոլորտները եւ առաջին հերթին ամենակարևորը պաշտպանության ոլորտը։ Դա ոչ միայն մենք հույս ունենք, որ մեզ կմիանան նաև մեր զինվորականությունը այն սպաները, ով դեռևս իրավունք ունի ասել, որ նա պատիվ ունի և պատվով է կրում այդ ուսադիրները, այն սպաները, որ այսօր կյանքի գնով կանգնած են և պաշտպանում են մեր հայրենիքը։ Ես հույս ունեմ և ես կրկին օգտվելով այս առիթից նորից կոչ կանեմ մեր հայրենակիցներին, առաջին հերթին մեր հայ սպաներին, մեր հայ ռազմիկներին, կլինեն դա կամավորական, կլինեն դա պայմանագրային, թե կանոնավոր բանակի, միանալ, որովհետև այսօր այն գործունեությունը, միանալ մեր նախաձեռնությանը, այս մենք այսօր շատ քիչ ժամանակ ունենք։ Հիմա կասեն Գրիգոր Գրիգորյանը ռազմական հեղաշրջման կոչ է անում։ Ինչ ուզում են թող ասեն, ես ասում եմ այն, ինչ որ ասում եմ։ Նրանք կարող են մեկնաբանել, ու այսօր տեսնում եք, որ նույնիսկ մեր լուսահոգի ընկերոջ Արմեն Գրիգորյանի ասածը ինչպես մեկնաբանվեց եւ նրան դեֆակտո ես համարում եմ, որ նրան սպանեցին։ Թեև Արմեն Գրիգորյանի ասած ինձ թվում է, ոչ ժողովուրդը շատ լավ հասկացել էր նա ինչը նկատի ունի, բայց մի 1.5 տարի անց դա որպես գործիք օգտագործեցին, ապօրինի ձերբակալեցին այդ մարդուն, մեր ընկերոջը, եւ այդպիսի տխուր վախճան ունեցավ, բայց ես ասում եմ, որ այսօրվա գործունեությունը, որը շատ այդ բանակի կազմալուծելու, հա, եւ ցավալիորեն ես նաեւ տեսնում եմ այսօր Արցախի Հանրապետության ազգային ժողովի մեծամասնությունն է, կարծես թե անթույլատրելի, ու կարծես թե չէ, իրենց հայտարարությունները ես անթույլատրելի եմ համարում, վերջի հայտարարությունները կապված սիմված ուժերի հետ, այդ ամբողջը, այդ ամբողջ ամբողջությունը, այդ համակցությունը, այս բոլոր հայտարարությունների կատարվածի մեզ իրավունք չի տալի պարզապես լռել, եւ մենք շատ քիչ ժամանակ ունենք հայկը, արևելյան հայկը, այսօրվա մեր Հայաստանի Հանրապետությունն ու Արցախը իր սահմանադրության սահմանված սահմաններում կարող է գոյատևել միմիայն կանոնավոր եւ ուժեղ բանակի առկայության դեպքում, կանոնավոր եւ ուժեղ, շատ ուժեղ, այնպիսի ուժեղ, որ նույնիսկ տարածաշրջանի գերտերությունները քայլ անելուց առաջ 10 անգամ մտածեն։ Իսկ մեր տղաները, ասել եմ, նորից կրկնում եմ, հայ ռազմիկի նման մարդ, կռվող ռազմիկ գոյություն չունի։ Հայ ռազմիկը, կարելի ասել, պատերազմի պոետ է, մեր տղաները պոետների նման են կռվում։ Մենք պետք է հզորացնենք մեր բանակ, ու ես նորից եմ ասում, դա իմպերատիվ է, համար մեկ։ Բոլոր տնտեսությունը, տեսեք, այսօր խոսում են տնտեսական աճ եւ այլն եւ այլն, ամբողջ տնտեսության համար մեկ նպատակը պետք է ուղղված լինի առաջին հերթին բանակի առաջնային կարիքները ապահովելու, երկրորդ հերթին մեր բնակչության առաջնային կարիքները։ Առանց դրա, մտածելով ինչ որ առևտրի մասին, ներկրման եւ այլն, դա տանելու է դեպի ոչնչացում։ Եվ ես կրկին օգտվելով այս առիթից կոչ եմ անում առաջին հերթին հայ ռազմիկներին միանալ մեզ, երկրորդ հերթին բոլոր նրանց, ով կիսում է մեր գաղափարները, ով իր մեջ վստահություն ունի, ով սկզբունքային է եւ վճռական է գնալ մինչեւ վերջ այս հարցում, թող միանան մեզ եւ ստանձնեն պատասխանատվությունը ոլորտային զարգացումների համար։ Մենք երբ կտեսնենք կոնկրետ գործողություններ, քայլեր, պարոն Գրիգորյան, եւ արդյոք շարժում արդեն ունի ձևակերպած անուն։ Գիտեք, շատ շարժումներ, ինչպես դուք ասեցիք, 192, հա, շարժում կա։ 3 կարող է լինել եւ գուցե եւ ավել։ Հա։ Դու գիտեք, նրանք բոլորը մի անուն ունեն։ Ես ու Ստեփան Հասանջալալյանը այս փուլում որոշեցինք, որ մենք դեռևս անուն չենք դնի մեր շարժմանը։ Դա երկրորդն է միջալոց, որով, երբ որ դուք ասում եք, ինչով է տարբերվելու, անունը կորոշվի, երբ որ մենք կձևավորվի թիմը եւ մենք դուրս կգանք գործողության, որովհետեւ գիտեք, անպագորգոր խոսելը հեշտ է, խոստումներ տալը հեշտ է, մենք
խոստումներ չենք տվել։ Միակ խոստումը, որը մենք տվել ենք, դա այն է, որ մենք վճռական ենք, մենք պատրաստ ենք, մենք ապացուցել ենք մեր անցած ուղիով, որ մենք վճռական ենք, մենք սկզբունքային ենք և մենք պատրաստ ենք գնալ նույնիսկ զրկանքների հանուն մեր հայրենիքի։ Եվ մենք կոչ ենք անում բոլոր նրանց, ով նույնպես պատրաստ են միանալ մեզ։ Իսկ հետագա քայլերի մասին ինձ թվում է հրապարակավ դուք կտեսնեք, ես չեմ ուզում հիմա զգուշացնել, այ մենք կանենք սա, մենք կանենք նա։ Ինձ թվում է մեր երկիրը բավականին փոքր է, և երբ որ ինչ-որ մի բան տեղի կունենա, գոնե դուք առաջիններից մեկը դրա մասին կտեղեկանաք։ Եվ դրանից ելնելով արդեն ինձ թվում է, որ մեր համախոհների հետ միասին մենք արդեն կորոշենք թե շարժման անունը, և դուք ասիք ու մեկ առաջադրելու, չէ, նորից եմ կրկնում, նախկի, այդ նախնական փուլում առաջադրել ինչ-որ մեկին, երբ որ դեռ, այսպես ասած ռուսերեն, զարոդիշվը սաստայանի է, հա, դա ես չեմ գտնում ճիշտ։ Լիդերը պետք է իր կյանքով, իր պահվածքով, իր կեցվածքով, իր պայքարով ցույց տա, որ նա լիդեր է, և նոր իր համախոհները իրեն բարձացնեն վահանի վրա որպես լիդեր։ Լիդերներին չեն նշանակում, ինչպես այսօր արվում է, լիդերներին չեն սարքում այսպես տարբեր գործոններով ձերբակալում և այլն փորձում գործոն սարքել արհեստական։ Մարդկանց կյանքը ժողովուրդը տեսել է, ժողովուրդը գիտի ով ով է, ժողովուրդը տեսել է, ժողովուրդը հիշողություն ունի, եթե ոմանց թվում է ժողովուրդը հիշողությունը լիովին կորցրել է, նրանք սխալվում են։ Եվ մարդիկ կան իրենց 10 անգամ կարող են ձերբակալել, 20 անգամ կարող են ձերբակալել, ինչ տեսակի բեմադրություն կարող են բեմադրել, տեսել ենք, շատ ենք տեսել այս վերջի 4 տարվա ընթացքում, էլ հրեշտակներ ենք տեսել, էլ ինչ ում ասես չտեսանք։ Հիմա փողոցում մեկ գործընթաց կա, ԱԺԲ-ն պատրաստվում է, այսպես ասած, ակցիաներ, բողոքի ցույցեր եւ այլն, եւ այլն, կապված Վլադիմիր Պուտինի Հայաստան այցի հետ վերաբերյալ։ Այլ գործընթաց փողոցում հնարավոր համարում եք, եւ ընդհանրապես ԱԺԲ-ի այս նախաձեռնություններին ինչպես եք վերաբերվում։ Ну, ԱԺԲ-ն ես առհասարակ այդ խմբավորմանը, գիտեք, ես ասել եմ, ես իրենց համարում եմ ահաբեկչական հիմքի վրա ստեղծված խմբավորում, որը ակնհայտորեն գործում է երկրորդ պետության շահերում, որևիցե մի առնչություն եւ աղերս չունի ըստ իս Հայաստանի այսօրվա դե յուրե գույցն ունեցող հանրապետության եւ Արցախի հանրապետության շահերի եւ անվտանգության հետ։ Նրանք կատարում են պատվեր, նրանք ակնհայտորեն թե նախկինում նրանք փորձում էին քողարկեին հայրենասիրությամբ, հիմա արդեն նրանք հասկացան, որ մեր բնակչության մեծ մասը արդեն հասկացել է, թե նրանք ով են, եւ անթակույց նրանք արդեն ստանձնել են կատարողի դերակատարությունը, օտար երկրի կամքի կատարողի դերակատարությունը, եւ ես համարում եմ, որ նրանք ուղղակի իմ կարծիքով նրանց գործունեությունը ուղղակի եւ անուղղակի ողջունվում է մեր երկրում իշխանությունը բռնազավթված խմբավորման կողմից, եւ ինչու ոչ, չեմ բացառում, նաեւ կարող է ինչ-որ լոկալ եւ քողարկված խողովակներով նաեւ օգնում են նրանց այս խմբավորման որոշ անդամներ։ Անթույլատրելի եմ համարում նման կեցվածքը նամանավան Ռուսաստանի Դաշնության նախագահի այցի նախորեին, համարում եմ դա սադրանք, համարում եմ դա քայլ ուղղված Հայաստանի Հանրապետության դե յուրե դեռևս գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության շահերի դեմ գործողություն։ Ինչ վերաբերում է հետ ու այլ փողոցային ինչ-որ գործողությունների, ես ոչինչ չեմ բացառում։ Այսօր իրավիճակը այնպես արագ է զարգանում, որ շատ հնարավոր են ոչ ստանդարտ լուծումներ, ոչ ստանդարտ որոշումներ, ոչ ստանդարտ մոտեցումներ։ Ի վերջո մենք հայտնվել ենք մի իրավիճակում, որում ամենակարևորը այս հայրենադավերին իշխանության ղեկից հեռացնելն է, և այդ հեռացման համար, եթե կան էֆեկտիվ մեթոդներ, ինձ թվում է, նրանք հիմնավորված են, և մենք պետք է
գիտակցենք, շատ լավ գիտակցենք, որ այդ փարիսեությունը, այսինքն օրենքով եւ սահմանադրական եւ այն նման բաներ այսօր այս օրհասական վիճակում, երբ որ մենք գոյաբանական վտանգի առաջ ենք կանգնած, նման մոտեցումները, նման հայտարարությունները ես ստիզ ուղված են, կարող են ուղված լինել երկու, նշանակել երկու բան, կամ այդ մարդիկ պարզապես փորձում են սեփական գոյությունը քաղաքական դաշտում ցույց տալ, որ նրանք դեռ կան, ինչ որ անատամ հայտարարություններ են անում, հիշեցնում են իրենց մասին, որ մենք դեռ գոյություն ունենք, կամ նրանք ջուր են լցնում այս հայրենադավերի ջրաղացին եւ ինչ-ինչ պայմանավորվածությունների մեջ են այս հայրենադավերի հետ, որի մասին ինձ թվում է մենք հետագայում կիմանանք, այս պահին մենք դեռևս չգիտենք։ Բայց այնուամենայնիվ պետք է ասեմ, որ մեր ժողովուրդը պետք է գիտակցի, որ այսօր այս աշխարհում միշտ հաշվի են նստել ուժերի հետ, եւ ես հույս ունեմ, որ մեր խոհեմ ազգը մի անգամ եւս կբարձանա այս ծանր իրավիճակից դուրս կգա առաջ Աստված։ Կարևորը, նորից եմ ասում, շրջվել առ Աստված եւ հավատալ։ Հավատքը շատ մեծ ուժ է տալի, հավատացեք։ Այսօր մեր բնակչությունը հավատում է ամեն ինչին, շատ բաների է հավատում, շատ-շատ բաների է հավատում, բացի նրանից, ինչին պետք է հավատա։ Եվ ես դրա համար կոչ եմ անում հայ առաքելական եկեղեցու մեր հովիվներին մի քիչ ավելի ակտիվ լինել, աշխատել այդ ուղությամբ։ Եվ ես հավատացնում եմ ձեզ, երբ որ մենք կհասնենք հաջողության, այս ամբողջ այլանդակությունը, մենք այս աղանդներ, չգիտեմ, այս այլասերվածության քարոզ եւ այլն, որ կատարվում է այսօր երկրում, 2009 թվականից այս այլասերվածությունը շատ նոր թափառավ, մենք համատեղ մի կողմից մենք աշխատելու ենք մեր բանակի ուժեղացման եւ ամրապնդման վրա, մյուս կողմից մենք մեր ժողովրդին մենք մաքրելու ենք երկիրը այս վարակներից, որովհետեւ գիտեք, անվտանգությունը ամենաառաջինը մարդու հոգևոր անվտանգությունը, եթե հոգին ախտահարված է, նրա հետ ամեն ինչ կարող են անել թշնամիները։ Այսօր մեր ազգի հոգին ախտահարված է, այդ ախտահարումը սկսել է շատ վաղ շրջանում, Սովետմիության փլուզումից հետո, երբ որ տարբեր բարեգործական քողարկումների տակ երկիրներ թափանցեցին այդ աղանդավոր տարբեր շարժումներ, դրանք պետք է վերացվեն։ Սա քրիստոնյա երկիր է, Հայաստանը քրիստոնյա երկիր է, եւ Հայաստանում աղանդները տեղ չունեն։ Շնորհակալ եմ հետաքրքրությունը։